Միրզոյանը եւ Ռուբիոն հեռավար ստորագրել են TRIPP-ի վերաբերյալ Հայաստան-Միացյալ Նահանգներ շրջանակային համաձայնագիրը։ TRIPP-ը բացառիկ հնարավորություններ կստեղծի Հայաստանի համար՝ Ռուբիո։ Միացյալ Նահանգներում հավանություն է տրվել TRIPP-ի զարգացման ընկերության հիմնմանը։ Կառավարությունը կաջակցի տնտեսվարողներին պտուղ բանջարեղեն ու ծաղիկ արտահանել Եվրամիության, Միացյալ Թագավորության եւ Կանադայի շուկաներ։ Եվրամիությունը Հայաստանին 50 միլիոն եվրո ֆինանսական աջակցություն կտրամադրի եւ կդյուրացնի հայկական ապրանքների ներմուծումը։ Փաշինյանը եւ ֆոն դեր Լայենը քննարկել են գյուղատնտեսության եւ ծաղկաբուծության աջակցության ծրագրերը։ Ռուսաստանը որևէ սահմանափակում չի մտցնում հայկական ներմուծման համար, դա սովորական գործընթաց է՝ Օվերչուկ։ Իսրայելը եւ Լիբանանը Վաշինգտոնում հրադադարի համաձայնության են հասել։ Իրանը հերքել է Քուվեյթի օդանավակայանին հարվածը։